Չէի կարում քնել, իմ փառք Աստծո ցավերն էլ ամեն ինչն էլ կտրվել է լավ։ 76-ամյա տղամարդու վերջույթի կենսունակությանը սպառնացող վտանգը անցյալում է։ Նա եւ նույն խնդրով եւս մեկ բուժառու վիրահատվել են Նորք Մարաշ բուժկենտրոնում առողջության համընդհանուր ապահովագրությամբ։ Առողջության համընդհանուր ապահովագրության շրջանակներում 65 տարեկանից բարձր բուժառուներին արդեն հասանելի է նորագույն տեխնոլոգիաները։ Հիվանդը, որը նախկինում 2025 թվականին չէր կարող օգտվել նման միջամտություններից, այսօր բարեհաջող իրականացվեց աջ ստորին վերջույթի զարկերակների բալոնային անգիոպլաստիկա ստենտավորմամբ, իսկ երկրորդ պացիենտը, որ երրորդ կարգի հաշմանդամության խումբ ունեցող պացիենտ էր, որին նույնպես նախկինում հասանելի չէր այս միջամտությունը, կատարվեց զույգ ստորին վերջույթի զարկերակների բալոնային անգիոպլաստիկա ստենտավորմամբ։ Նորագույն տեխնոլոգիաներով վիրահատությունները թանկարժեք են։ Կոնկրետ այս միջամտությունների արժեքը մոտ 1.5 միլիոն դրամ է։ Մեր հիվանդները երկու պացիենտն էլ ունեին աթերոսկլերոզ եւ շաքարային դիաբետ, նաեւ նախկինում ակտիվ ծխողներ էին եւ երկուսի մոտ էլ աստիճանաբար տարիքի զուգահեռ խցանվել էին, նեղացել էին վերջույթ սնուցող զարկերակները եւ շատ կարեւոր է, որ նամանավանդ հիմա հաշվի առնելով, որ շատ բուժառուներ, որոնք նախկինում չունեին արտոնություններ, հիմա կարող են օգտվել ապահովագրությունից, ժամանակին դիմեն գանգատների առկայության պարագայում։ Շատ լավ է, որ վիրահատվեցի, թեթև եմ զգում ինձ, հիմա ներկա վիճակում նոր եմ օպերացիայից դուրս եկել, շատ լավ եմ զգում ինձ, հանգիստ պառկած եմ։ Մարատ Վասիլյանը իր օրինակով քաղաքացիներին հորդորում է գանգատները չանտեսել, չսպասել, որ դանակը ոսկորին հասնի։ Հիմա կա նաև ապահովագրությունը, որի շնորհիվ շատ խնդիրներ լուծելի են։ Նարէ Ոսկանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։